Որպես ես սկսում ենք նոր աշխատանքային շաբաթը, այն բանից հետո, երբ եկեղեցական ծառայությունները սառեցրած եւ քաղաքական ծառայությունները տակացրած եպիսկոպոսի գլխավորած շարժումը իր իսկ նախանշած ժամկետում, այն է 4 օրում կամ 96 ժամում չկարողացավ հասնել վարչապետի հրաժարականին, չկարողացան նաեւ վարչապետի անվստահության հարցը բերել ազգային ժողովի օրակարգ, հավաքեցին Դեմիրճյան փողոցում տեղադրված վրանները, ապա մոնտաժեցին Հանրապետության հրապարակում տեղադրված բեմը եւ հայտարարվեց, թե գնալու են շարժումը վերադասավորելու։ Հայտարարվեց նաեւ, որ հաջորդ հանդիպումը տեղի ունենալու հունիսի 17-ին, այսօր հունիսի 17-ն է, զուգահեռաբար ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցություններն այսօր նախաձեռնել էին ազգային ժողովի արտահերթ նիստ։ Սա ազատ զրույցն է Ֆրենյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կոնջորյան, դուք առաջին անգամն եք մեր տաղավարում, ուրախ եմ ձեզ հյուրընկալել։ Ես էլ եմ ուրախ։ Դուք այսօր ազգային ժողովում գործ ունեիք։ Ես ազգային ժողովում գրեթե ամեն օր գործ ունեմ, նույնիսկ հանգստյան օրերին, եւ իհարկե այսօր աշխատանքային շաբաթը սկսվում է, եւ ես առավոտվանից ազգային ժողովում աշխատում եի, այո։ Իսկ արտահերտնից չունեի։ Արտահերտնիստի այն արտահերտնիստը, որը որ դուք ակնարկում եք եւ որի մասին նշեցիք, մենք հայտարել ենք արդեն, որ մենք նման օրակարգ չունենք եւ չենք մասնակցելու բնականաբար այդ արտահերտնիստին, որովհետեւ այն օրակարգը, որը որ ընդդիմությունը դրել է այս արտահերտնիստի ուրեմն օրակարգում, ըստ էության հերթական կեղծիքն ու աջպարարությունն է քաղաքական, հետևաբար մենք բազմից ենք ասել, որ նման աջպարարությանը չենք մասնակցելու եւ մեր նաեւ դիրքորոշումները բազմիցս հայտնել ենք։ Իսկ կոնկրետ օրակարգը ո՞րն էր։ Ես նայեցի, այն հնչում է այսպես կառավարության հրաժարականի եւ նոր կառավարություն ձևավորելու անհրաժեշտության մասին ազգային ժողովի ուղերձի նախագիծ։ Ինչ է նշանակում սա ազգային ժողովի ուղերձի նախագիծ կառավարության։ Եթե մենք նայենք, այստեղ մի համաձայնեք, որ մի փոքր շփոթ կա հասարակության մոտ, հնչում է ազգային կառավարության հրաժարական նոր կառավարություն, բայց հետո այդ ուղերձը մի տեսակ լոգոզում կնում։ Երբ որ մենք ասում ենք, որ այսօրվա անդիմությունը ըստ էության զբաղված է քաղաքական ստախոսությամբ, նաև դրա մասին է, որովհետև եթե հիշում եք, ի սկզբանե նրանց բառապաշարը բոլորովին այլ բանի մասին էր։ Ի սկզբանե նրանք խոսում էին վերջնագրային լեզվով, եկան եւ 1 ժամ տվեցին վարչապետին հրաժարականի համար, հետո 96 ժամ տվեցին հրաժարականի համար, հետո ասացին, որ իրենք իմպիչմենթ են նախաձեռնելու եւ ասացին, որ իրենք արդեն ունեն իմպիչմենթի համար անհրաժեշտ պատգամավորների թվականակը, հետո նույնիսկ ասացին, որ քաղաքացիական պայմանագրից մեզ են միանում, ահա այսպես նրանք վճռական եւ ուրեմն խիզախաբար պահանջում էին կառավարության հրաժարականը եւ տալիս էին ուրեմն մեզ վերջնաժամկետներ, իսկ այս ուրեմն փաստաթղթով նրանք ասում են, եկեք խնդրենք կառավարությանը, փաստացի, եկեք ուղերձ ավենք, ինչը նշանակում է խնդրենք կառավարությանը, որպեսզի ինքը որոշի հրաժարական տալ։ Սա քաղաքական աբսուրդ է այն ամենից հետո, ինչը որ իրենք արել են այս ընթացքում եւ ինչի մասին որ իրենք խոսել են, եւ սա նաեւ ցույց է տալիս, որ իրենք իրենց հետևորդների եւ իրենց աջակիցների նկատմամբ են առաջին հերթին անազնիվ եղել, որովհետեւ փորձել են մարդկանց կերակրել դատարկ ուրեմն հույսերով, նպատակ ունենալով Հայաստանում մի նոր քաղաքական ավանտյուրա գեներացնել եւ ուրեմն զավթել իշխանությունը, բայց ես ասել եմ մի քանի անգամ եւ ասում եմ նաեւ հիմա, դուք ձեր ծոծորակները կտեսնեք, Հայաստանում զավթված իշխանություն այլևս չեք տեսնի, որովհետեւ Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդը իր ազատ կամ արտահայտմամբ ձևավորել է իշխանությունը եւ այդ իշխանությունը լեգիտիմ է ու աշխատելու է ըստ սահմանադրական ժամկետների։ Լավ, ըստ ձեզ կամ ձեզ համար ընկալելի ինչ որ եւ բացատրելի է, ինչ որ բացատրություն ունի, թե ինչու նախաձեռնել ազգային ժողովի արտահերտնիստ, երբ որ ի սկզբանե հայտնի է եւ հայտարարվել է նաեւ, որ իշխանությունը մեծամասնությունը խորհրդարանական չի մասնակցելու, ազգային ժողովի նիստ չի կայանալու, նախաձեռնել եւ ցուցարարներին էլ հրավիրել Բաղրամյան փողոցը։ Այստեղ երկու մաս կա, թե ինչու նախաձեռնել եւ ինչու ցուցարարներին վերել Բաղրամյան փողոցը, երկուսն էլ շատ կարեւոր են։ Առաջինը, որպեսզի ստեղծեն պատրանք, որ կա գործընթաց։ Նույնիսկ քանի որ իրենք հասկանում են, որ գործընթացը չի կարող լինել, որովհետեւ իմպիչմենթի գործընթաց հնարավոր չէր Կանադայի քաղաքացի Վազգեն Գալստանյանով, նրանք հասկանում էին, որ դա հակասահմանադրական ճանապարհ է, բայց մյուս կողմից այնքան քաղաքականապես տգետ են, որ
ասել էին, որ մենք դա անելու ենք, հետևաբար նրանք հայտնվել էին փակուղու առջև եւ պիտի ինչ-որ մի process գեներացնեին։ Ու բնականաբար նստած քննարկելիս են եղել, ասել են՝ լավ, բա ինչ անենք։ Ասել են՝ դե impeachment-ը չենք կարողանում ակնհայտ։ Ստորագրություն։ Ազգային ժողովի հայտարարություն մտածել են, դե արդեն մի քանի անգամ հայտարարության նախագիծ բերել ենք ժամանակին եւ քաղաքական մեծամասնությունը իջ դիրքորոշումն արտահայտել է, նույնը սրանը արտահայտելու։ Երևի ինչ որ մի հանճար այդտեղ իրենց նստածներից ասելա՝ հայտարարություն չէ, բայց եկեք ուղերձ անենք։ Ուղերձ նույնիսկ պատմության ընթացքում որևէ մեկը չի հղել, ասել են՝ հա, ուղերձ։ Ձերի հետ էլ կասենք, որ սա առաջին անգամն է պարլամենտարիզմի պատմության մեջ, որ ուղերձ պիտի հղենք, դրա համար թող ուրեմն մեծամասնությունը գա, բայց նորից եմ ասում, ուղերձը, ինչպես նաև քաղաքական հայտարարությունը ազգային ժողովի, դրանք իմպերատիվ ուժ ունեցող հայտարարություններ են։ Նման հայտարարություններ իրենք ավելի ուրեմն խիստ տոնայնություններով բանավոր արդեն իսկ արել էին։ Իսկ ինչու բերել մարդկանց ազգային ժողովի շենք, որպեսզի կարողանան օգտագործել մարդկանց հասնելու համար իրենց քաղաքական մերկանտիլ եւ այլանդակ շահերի սպասարկման, որովհետեւ նպատակը ես մի քանի անգամ ասել եմ նաեւ ազգային ժողովից, ըստ էության Հայաստանում նոր հոկտեմբերի 27 կազմակերպելներ, նոր նոեմբերի 9 կազմակերպելներ, որովհետեւ ակնհայտ էր, որ ուրեմն իրենց վեգարով առաջնորդը բազմիցս հայտարարել էր, որ իրենք ըստ էության նպատակ ունեն գրոհելու ազգային ժողովի վրա, ըստ էության հայտարարում էր, որ ոստիկանները կարող են սաղավարտները հանել, դրանից քիչ անց ըստ էության հրահանգ էր տալիս հարցակվել ազգային ժողովի վրա եւ փորձում էին մարդկանց օգտագործել որպես միջոց իրենց ուրեմն բռնարար գործողություններ իրականացնելու համար, հասկանում եք, ես տպավորությունն էի մոտ առաջանում, այսինքն արդեն կարելի ասել համոզմունք, որ այս շարժման համար իրենց ղեկավարի Ռոբերտ Քոչարյանի եւ այս խմբի համար ժողովուրդը մոլոտովի կոկտեյլ է, որին նրանք փորձում են հնարավորինս դարձնել հրավառ, եւ այդ մոլոտովի կոկտեյլը շպրտել պետության վրա, պայթացնելով եւ ժողովրդին եւ պետությանը, ու հետո ժողովրդի ու պետության դիակների վրայով նորից Հայաստանում զավթել իշխանությունը, որտեղ այս մարդիկ իրենց քաղաքական կենսագրությամբ մարդակերներ են, բայց Հայաստանում քաղաքական կանիբալների ժամանակները ավարտվել են անդառնալիորեն, հետեւաբար նրանք, ովքեր ժողովրդին օգտագործում են որպես մոլոտովի կոկտեյլ, պիտի հասկանան, որ այդ պայթյունը շատ վտանգավոր է եւ առաջին հերթին վտանգավոր է իրենց համար։ Հարաշնուսը մի փոքր այլ կերպ է ձևակերպում, ասում է՝ եւս մեկ անգամ պետք է վկայենք ու փաստենք, որ այս իշխանությունները որևէ կապ չունեն մեր ժողովրդի հետ, նրանք գտնվում են օտարացած եւ մերժված վիճակում, միասին մի բռունցք պիտի դառնանք հակառակ չարախնդացողների։ Գիտեք, ես կարծում եմ, այս բարերը արտահայտող անձնավորությունը ինքը գուցե հոգեթերապևտի կարիք ունի, որովհետև ես երբ որ որոշ դրվագներ լսում եմ, նախ աննախադեպ չարություն եւ անտագոնիզմ կա հոգեվորականի կամ նախկին հոգեվորականի ուրեմն բառապաշարում եւ մտակեցվածքում, ինչը աննախադեպ երևույթ է մեր հանրության մեջ, որովհետև մեր հավատավոր ժողովուրդը սովոր է հոգևորականին ընկալել որպես համերաշխության, բարության մարմնացում, ով պիտի իր շուրջը սփռի հենց համերաշխություն։ Եվ գիտեք, համերաշխությունը սփռում են հենց առաջին հերթին այնտեղ, որտեղ կան հակադիր կողմեր, եւ ճշմարիտ հոգևորականի գործը համերաշխություն տարածելն է այնտեղ, որտեղ իր հետ համաձայն չեն։ Բայց մենք տեսնում ենք, որ այս նախկին հոգևորականը նրանց հետ, ովքեր իր հետ համաձայն չեն, մտնում է գրեթե պատերազմական բանի մեջ, է, հա, եւ ոստիկաններին անիծում է։ Մարդկանց, ովքեր որ համաձայն չեն, անիծում է, կոչեր են անում այս խմբի անդամները, որ հոգևորականները, ասենք, ոստիկանների երեխաներին մկրտության կարգ չիրականացնեն եւ այլն եւ այլն։ Սա, գիտեք, ոչ միայն հակաքաղաքագիտական, այլ նաեւ հակաքրիստոնեական գործընթացներ են, որոնք որ մեր հանրության համար չափազանց հիասթափեցնող են։ Եվ ես առիթ ունեցել եմ ասելու, որ այս շարժումը ըստ էության քաղաքական հեթանոսության շարժում է, որովհետև ինչ նկատի ունեմ, որովհետև Հայաստանում 2018 թվականից հաստատվել է նոր քաղաքական հավատամք, որը կոչվում է ժողովրդավարություն։ Նոր, այսպես ասած, մեր նոր քաղաքական կրոնը ժողովրդավարությունն է, եւ մենք հավատարիմ ենք դրան, եւ ժողովուրդը հավատարիմ է ժողովրդավարությանը։ Հիմա կան առանձին խմբեր, Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի գլխավորությամբ եւ Գարեգին երկրորդի այս դեպքում առաջնորդությամբ, ովքեր ցանկանում են Հայաստանում վերականգնել
քաղաքական հեթանոսությունը, գողապետությունը, կլեպտոկրատիան, որտեղ որ մարդկանց հարստահարելով, մարդկանց ունեզրկելով, ուրեմն ձեռք էին բերում իշխանությունը եւ պահում էին այդ իշխանությունը։ Եվ այդ քաղաքական հեթանոսության շարժումը այս դեպքում առաջնորդում է հոգեվորականը, վեղարով հեթանոսը, որը ոչ միայն քաղաքական հեթանոսությունը քաղաքական իմաստով է փորձում Հայաստանում ուրեմն իրականացնել, բայց նույնիսկ հոգեվոր իմաստով։ Գիտեք, ես ձեզ ասեմ, կան բազմաթիվ իմ շրջապատում եւ ոչ միայն իմ շրջապատում, վստահ եմ նաեւ ձեր շրջապատում կարող են լինել այդպիսի մարդիկ, նաեւ մեր հերոսդիտողների, ովքեր օրինակ սիրում էին գնալ Սուրբ Աննա եկեղեցի եւ մասնակցել պատարագներին։ Ես գիտեմ բազմաթիվ մարդկանց, ովքեր որ այլևս չեն գնում Սուրբ Աննա եկեղեցի պատարագներին մասնակցելու համար քաղաքական նկատառումներից ելնելով, որովհետեւ նրանք այլ քաղաքական կողմնորոշումներ ունեն։ Եվ քանի որ Գարեգին II-ի թույլ տվությամբ Սուրբ Աննա եկեղեցին դարձել է Ռոբերտ Քոչանի շտաբը, դրանով փաստացի իրենք ըստ էության արգելակում են քրիստոնյա հավատարողի ժողովրդի այցելությունը Աստոտուն։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այս փաստացի այսօր Գարեգին II-ը եւ Բագրատ Սառեցվածը իրենք արգելակում են Հայաստանում քրիստոնեության տարածումը եւ ամրապնդումը։ Իսկ ովքեր են ժամանակին Հայաստանում քրիստոնեության տարածումը արգելակել? Հեթանոսները։ Այսինքն բառի նույնիսկ կրոնական իմաստով են իրենք այսօր զբաղված հեթանոսությամբ։ Մի փոքր ոչ իհարկե իմ հարգանքը Հայաստանում, ես գիտեմ, որ կան մարդիկ, ովքեր հեթանոս են եւ իրենց նկատմամբ, այսինքն ես հարգանքում եմ բոլոր, այո, հավատավոր մարդկանց։ Մեկ փոքր մեջբերում եմ անեմ, անկախ նրանից, թե ինչ է տեղի ունեցել հունիսի 12-ին, մենք պետք է վերստին ցույց տանք, որ ուժը մենք ենք, ոչ մի բանից չենք վախենում եւ հասնելու ենք մեր երազանքների իրականացմանը, կառավարության ղեկավարը պետք է հեռանա։ Շարժումը շարունակական է։ Այստեղ սա այդ կապված երկու հարց եմ ուզում տալ։ Մեկը, ինչ է տեղի ունեցել հունիսի 12-ին։ Իրականում ինչ է տեղի ունեցել, ով է պատասխանատուն հունիսի 12-ին տեղի ունեցածի իրավական հարցությունը, թողնենք իրավապահներին, խոսքը ավելի շատ քաղաքական պատասխանատվության մասին է, եւ այս ամենում ինչպիսին է ձեր կարծիքով եկեղեցու որպես ինստիտուտ մասնակցությունը, դերակատարությունը, պատասխանատվությունը։ Ես ամեն դեպքում չէի նույնացնի այս պարագայում եկեղեցին եւ կաթողիկոսին ու առանձին հոգեվորականների, որովհետեւ նախ ես ցանկանում եմ իմ հարգանքը արտահայտել մեր եկեղեցու բազմաթիվ նվիրյալ հավատավոր հոգեվորականներին, ովքեր որ համաձայն չեն այն խայտառակության հետ, ինչ որ հիմա կատարվում է, որովհետեւ վերջին մի քանի հարյուրամյակում այսքան մեծ վնաս, այսքան մեծ հեղինակազրկում եկեղեցուն որևէ մեկը չէր արել, որքան որ այսօր անում են Գարեգին II-ը եւ սառեցված ուրեմն սրբազանը։ Եվ ուզում եմ ասել, որ Գարեգին II-ը ուղիղ պատասխանատվություն է կրում այս ամենի համար, որովհետեւ ընդդիմության ուրեմն առաջնորդը ասել է բազմիցս, որ ինքը ստացել է Գարեգին II-ի օրնությունը, բազմից է ասել, որ ստացել է օրնությունը այս քաղաքական շարժումը սկսելիս, դրա վերաբերյալ որևէ պաշտոնական հերքում մայրաթորից չի եղել, ինչը նշանակում է, որ մայրաթորը ուղիղ Գարեգին II-ը ուղիղ ուրեմն առաջնորդում է եւ հովանավորում է եւ օրնում է այս շարժումը իր բոլոր հետևանքներով։ Եվ ասած, պաշտոնական հերքում կարելի է համարել Գերագույն հոգևոր խորհրդի հայտարարությունը, հատկապես այն պարբերությունը, որտեղ նա դատապարտելի է համարել իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչների կողմից հանրահավաքների կազմակերպման պատասխանատվությունը եկեղեցուն վերագրելու անհիմն եւ ստարակ լուրերի տարածումը, սա մեջբերում է հոգևոր Գերագույն խորհրդի։ Ես կարդացել եմ այդ հայտարարությունը, բնականաբար այդ հայտարարությունը հաստատում է այն, ինչ որ մենք ասում մենք, որովհետև այդ հայտարարության մեջ եկեղեցին նորից մայրաթորը նորից միակողմանիորեն ուրեմն ձևակերպումներ է անում քաղաքական իշխանության նկատմամբ, չի դատապարտում հենց իր ուրեմն հոգևորականի կողմից առաջնորդած բախումներ հրահրող գործընթացները, որոնք կարող էին վերել արյունահեղության, ինչը նշանակում է, որ փաստորեն մայրաթորը շարունակում է նույն գործելավոճը եւ շարունակում է կրել իր պատասխանատվությունը, եւ այստեղ ես կարծում եմ, որ նույնիսկ երկու կարծիք չէր կարող լինել։ Մեր հասարակությունը շատ լավ հասկանում է եւ եկեղեցու ղեկավարությունն էլ կարծես թե բաց խաղակարտերով են սկսել խաղալ, որովհետեւ այս ամեն դեպքում այս
գործընթացը միայն Հայաստանից չէ, որ կառավարվում է, ես վստահ եմ, որ նաև Հայաստանից դուրս գտնվող ուժեր կան, որոնք որ կառավարում են, և որոնք որ մտածել են, որ այս անգամ էլ պիտի ուրեմն հանդես գան այս դեմքով, որ փաթեթավորումը, որ պիտի ռեբրենդինգ անեն, նստել մտածել են, նայել են, տեսել են, որ օրինակ կան տարբեր կազմակերպություններ ռեյտինգավորում են, չէ, տարբեր ինստիտուտներ, այդ թվում պետական ինստիտուտները, այդ թվում այդ հարցումների ժամանակ եկեղեցին են ռեյտինգավորում։ Եվ օրինակ իրենք այնքան սակավամիտ են, որ նայել տեսել են, որ եկեղեցին ունի բարձր ռեյտինգ ու մտածել են, որ եկեղեցին ունի բարձր ռեյտինգ, ուրեմն եկեղեցին առաջնորդի քաղաքական շարժումը։ Չհասկանալով առաջինը քրիստոնեություն ընդունած պետություն եկեղեցի վերաբերմունքը։ Շատ լավ, բայց իրենց խորհրդատու իմաստակները, ովքեր որ այդտենց բան են ասել, քաղ տեխնոլոգ իմաստակներ կան որոշ, որ իրենց ասել են, այ հիմա դուք կարող եք մտնել արդեն առաջին պլան։ Իրենց պիտի ասեին, որ եկեղեցու ռեյտինգը դա լրիվ ուրիշ ռեյտինգ է։ Երբ որ մարդուն հարցնում ես Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, հայ մարդուն հարցնում ես կարծիք եկեղեցու մասին, նա եկեղեցուն նայում է որպես հոգևոր ինստիտուտ, եկեղեցուն նայում է որպես պատմական, մշակութային, ազգային ինքնության բաղկացուցիչ, եկեղեցուն նայում է որպես, օրինակ, չգիտեմ, ծիսակարգ, եկեղեցուն նայում է որպես, չգիտեմ, ծաղկազարդ, որպես վարդավար, այսպիսի պարզ, հա, պոզիտիվ մկրտություն, հարսանիք, այս ամբողջի համադրության արդյունքում մարդը կարող է եկեղեցու նկատմամբ ունենալ դրական վերաբերմունք, բայց երբ որ հանկարծ այդ եկեղեցու խորանից, ուրեմն վեղարով մեկը, ուրեմն անտագոնիստական բառապաշարով, ֆաշիստական բառապաշարով դուրս է գալիս եւ սկսում է Հայաստանում քաղաքական առաջնորդություն իրականացնել, իբրև թե քաղաքական առաջնորդություն ու փորձ անելով վերադարձնել Հայաստանում քաղաքական գողապետությունը, այդ ռեյտինգից բան չի մնում, այդ ռեյտինգից բան չի մնում, ու դա իրենց չեն ասել այդ իմաստակները, որոնք որ խափել են, ասել են, այս ձեր ռեյտինգը այնքան բարձր է, որ հիմա դուք կարող եք քաղաքական շարժում իրականացնել, չեն հասկացել, որ երբ որ մտնում ես քաղաքականության մեջ, ցանկացած ռեյտինգ արդեն տրանսֆորմացվում է լրիվ ուրիշ բանի։ Լինես դու, ասենք, չգիտեմ, սիրված դերասան, լինես հոգևորական, լինես մեկը, ով լրիվ այլ ոլորտում մասնագիտական գործունեություն ծավալելով իսկապես ունի համբավ, այդ համբավը քաղաքականության մեջ շատ արագ տրանսֆորմացվում է քաղաքական համբավի, որտեղ քաղաքականությունը բոլորովին այլ լանդշաֆտ է, բոլորովին այլ խաղի կանոններ են, եւ այստեղ մարդիկ քաղաքական գործիչներին նայում են քաղաքական պատասխանատվության դրամաբանությամբ։ Հիմա հասկանում եմ, աչքամփուրել չկա այստեղ, աչքամփուրել չկա մանավանդ, երբ որ մարդիկ տեսնում են, որ ուրեմն աչքամփույրը կարող են դարձնել քաղաքական սակարկումների առարկա, եւ տեսնում են, որ մենք գործ ունենք աչքամփույրի վաճառականների հետ, ովքեր կարող են ուրեմն որևէ հավատավոր զավակի եկեղեցու ուրեմն աչքամփույրից հետո քաղաքական նկատառումների ձելնելով ուրեմն երեսով տալ այդ աչքամփույրը, դա ես կարծում եմ, որ երեսպաշտության քայլ է։ Լավ, այս ամեն ինչը հնարավոր է, որ եկեղեցիում պետք է առաջանա ինչ որ փոփոխությունների, բարեփոխումների հարց, եւ հնարավոր է, որ պետությունը ինքը նախաձեռնի տա, թեկուզ կրոնական կազմակերպության, թափանցիկության, հաշվետվողականության մասով, այս մասով ձեր մոտ քննարկումներ, մտորումներ կան, թե ոչ? Փոքր դադարից շարունակենք, վերադառնանք վարկյաններից։ Ինչպես եմ ասացած, զրույցը Ֆրենյուզի եթերում, ես զրուցում եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի հետ։ Պարոն Կոնջորյան, մենք հասանք եկեղեցու հնարավոր կամ հավանական բարեփոխումների խնդրին։ Գիտեք, ես կարծում եմ, որ ընդհանրապես ցանկացած, ինչպես որ ցանկացած մարդ, այնպես էլ ցանկացած ինստիտուտ, բախվելով այս կամ այն իրողությանը, պիտի ունենա ինքնահայեցման նվազագույն շեմ, այդ ռեֆլեքսիա անելու կարողություն, մանավանդ եկեղեցու համար, օրինակ, այս դեպքում ձեր հարցը վերաբերում է եկեղեցին, եկեղեցուն, եւ ես կարծում եմ, որ եկեղեցու այն այրերը, ովքեր որ ուղիղ ներգրաված են սրա մեջ, անպայման պիտի անցնեն այդ ինքնահայեցման ճանապարհը եւ հասկանան իրենք ինչ արեցին, ինչու արեցին, իրենք օգուտ թե վնաս բերեցին եկեղեցուն եւ ընդհանրապես մեր հավատավոր ժողովրդի հավատքին, որը այդքան կարևոր է, որի մասին մենք ընդհանրապես սիրում ենք խոսել եւ հպարտանալ, եւ ես կարծում եմ, որ այդ ինքնահայեցման ճանապարհը եկեղեցին պիտի եւ եկեղեցականները պիտի անցնեն, որովհետեւ 21-րդ լուսավորյալ դարում, երբ որ աշխարհը արդեն մի քանի 100 տարի քաղաքական գործունեության ստանդարտներ է մշակել, զարգացրել, ժողովրդավարական հասարակության մեջ կան
ինստիտուտներ, կան զսպումների եւ հակակշիռների մեխանիզմներ, կա 4-րդ իշխանությունը, այսինքն քաղաքականությամբ զբաղվելու համար հստակ կան քաղաքական կանոններ։ Եվ մենք էլ ազատ ու ժողովրդավար երկիր ենք, եթե որևէ մեկը ցանկանում է իսկապես քաղաքականությամբ զբաղվի, պիտի բացի կուսակցություն կամ անդամագրվի մեկ այլ կուսակցության, պիտի անկեղծ լինի սեփական ժողովրդի հետ, եւ պիտի ասի, որ այո, ես այս կուսակցությունն եմ եւ ես գնում եմ քաղաքական պատասխանատվություն ստանձնելու։ Ոչ թե պիտի փորձի եկեղեցու հեղինակությունը օգտագործելով կուսակցական գործունեություն ծավալի, բայց կուսակցական պատասխանատվություն չստանձնի, որ իրան հետո չասեն, որ ինքը ասի, չէ, չէ, ես կուսակցական, բայց ես երբ եմ կուսակցական եղել, որ կամ հիմա ոնց որ տեղի է ունենում այդ բանի, չէ՞, վեղարով հեթանոսը, որ ասում է, ես մենք հիմա չենք հասկանում, ինքը հոգևորական է, թե հոգևորական չի։ Հիմա եթե սառեցված է, սառեցված կամ չգիտեմ, դեակտիվացվել է, արդյունքում ի՞նչ է տեղի ունենալու։ Ինքը որպես հիմա որպես հոգևորական է հանդես գալիս, թե հոգևորական հանդես չի գալիս, որովհետև իրեն շարունակում են դիմել հոգևոր տերմինով, չէ՞, սրբազան են ասում։ Եվ ինքն է կարծես թե պահպանել է ծառայությունները տակ, սառեցված է մի քիչ բարձր, չգիտեմ։ Որտեղ է դուալիզմը ընդհանրապես, այս կեղծ բանը, ֆեյք իրականությունը նաև անարգալից է սեփական ժողովրդի հանդեպ։ Քաղաքականությունն ի՞նչ է, քաղաքականությունը պատասխանատվություն է։ Երբ որ որևէ քաղաքական ուժ դուրս է գալիս եւ ասում է, այս բաժակը պիտի վերցնել եւ դնել այստեղ, ինքը փաստացի պատասխանատվություն է ստանձնում հաջորդ ընտրությունների ժամանակ ընտրվելու կամ չընտրվելու։ Հա, ժողովուրդը գնալու եւ գնահատական է տալու։ Երբ որ դա անում է եկեղեցականը, որը չի դնում սեփական ինստիտուտը պատասխանատվության տակ, ժողովուրդը իր գնահատականը չի տալու այնպես, ինչպես որ տալու է կուսակցություններին, եւ արդյունքում ինքը հայտնվում է հակամրցակցային իրավիճակում։ Հիմա դա են ուզում անել, բայց նորից եմ ասում, այստեղ սա անհեռանկար գործընթաց է, այս անհեռանկար գործընթացում պարզապես փորձել են քաղաքական ռեբրենդինգի հնարք գործադրել եւ եկեղեցուն օգտագործել որպես որպես միջոց Հայաստանում քաղաքական ռևանշի համար։ Ես նորից ասել եմ, որ ցավոք սրտի կամ բարեբախտաբար խորհրդարանական ընդդիմությունն էլ դարձել է ուրեմն վեղարով այս հոգևորականի բեք վոկալը, եւ ըստ էության ինչ որ նա ասում է, իրենք էլ գալիս ճամարտակում են ազգային ժողովում, որը քաղաքականապես աներանկար է, որը հերթական անգամ ցուցադրում է սեփական քաղաքական սնանկությունը, որտեղ ի վերջո նորից արձանա այս ամեն ինչից հետո արձանագրվելու է Հայաստանում խորհրդարանական ընդդիմության եւ իրենց հետ աֆիլիացված քաղաքական ուժերի բանկրոտը։ Հիմա ինչպես եք վերաբերվում այս առաջնորդի շարժումը շարունակական լինելու մասին պնդմանը։ Շարժումը շարունակական կարող է լինել, դրա համար ռեսուրս ունի, ինչ ռեսուրս ունի եւ ինչ ռեսուրս է պակասում։ Ինչու արդյոք հնարավոր է, որպեսզի այն դառնա համաժողովրդական, ինչպես դրա մասին հայտարարվում է։ Գիտեք, ես իմ կարծիքով ռեսուրսը նախ եւ առաջ պիտի լինի քաղաքական։ Նախ եւ առաջ ցանկացած շարժում, որը հավակնում է որևէ խնդիր լուծել, այլ չասեմ նման ճորոմ ձևակերպումներ, դառնալ համաժողովրդական, նախ եւ առաջ պիտի ունենա տեքստ եւ պիտի ունենա քաղաքական բովանդակություն։ Հիշում եք, հայտնի մեր Բաքում ասում է, Հրանտ քիչ ես մտնում քաղաքականություն, ասում է, տեքստ չունեմ։ Հիմա այս մարդիկ ի տարբերություն Հրանտի, որը մեր Բաքում հասկանում էր, որ ինքը տեքստ չունի, դրա համար չէր մտնում քաղաքականության, այս մարդիկ հերիք չի, տեքստ չունեն, բայց ունեն շատ մեծ հավակնություններ։ Եվ այս մարտնչող դգիտությամբ իրանք որոշել են, որ պիտի մտնեն քաղաքականություն եւ քաղաքական բովանդակություն ձևավորեն։ Եթե օրինակ մենք փորձենք հասկանալ լավ էս ընթացքում ո՞րն էր էս գործընթացի առաջարկած ալտերնատիվը, մենք կհասկանանք, որ առանձնապես ալտերնատիվ չկար, որովհետեւ նրանք սկսեցին գործընթացը սահմանազատման մասով, բայց հետո շատ արագ մոռացան սահմանազատման մասին։ Նրանք ուրեմն խոսում էին Հայաստանից, բայց իրենց կարգախոսի մեջ, բայց ըստ էության անում են առաջարկները, որոնք որ Հայաստանի պետական շահերին եւ անվտանգությանը սպառնալիք է, նրանք խոսում են Աստծուց, բայց նրանց խոսքը եւ նրանց ռետորաբանությունը ամենևին Աստծո խոսքը չէ եւ ամենևին համերաշխություն ու սեր չի քարոզում, ըստ էության երբ որ լսում ես այդ մարդկանց, նրանք ավելի շատ հակաքրիստոսի դեսպանները կարծես դինեն Հայաստանի հանրային եւ քաղաքական դաշտում, այնպես որ ես չեմ կարծում, որ այստեղ ռեսուրս կա, եւ ցավոք սրտի նորից իմ ենթադրությունն այն է, որ այդ մարդիկ
որոնք ունեն մեծ ուրեմն քսակներ, բայց փոքր քաղաքական ուրեմն պոտենցիալ։ Լսել են ինչ որ այսպես կոչված իմաստակ քաղ տեխնոլոգների, ովքեր ինձ ասել են, գիտեք ինչ, հիմա ձևը կասենք ոնց է 2018 թվին, ուրեմն sense հայտարարում եք համաժողովրդական շարժումը թողնենք համաժողովրդական, ընդհանրապես շարժումը կամ հենց համաժողովրդական շարժումը, ինքը հայտարարվելով է, թե գոյանալով է։ Այսինքն կարող է մեկը հայտարել համաժողովրդական շարժում եւ կարող է գոյանալ համաժողովրդական շարժում, թե համաժողովրդական շարժումը խմորվում է, գոյանում է եւ գալիս է մի պահ, երբ որ շարժումը արդեն պատրաստ է եւ քաղաքական ուժը պետք է դա մեծացնի, արագացնի, չգիտեմ, ուղղորդի, կառավարի համակարգի։ Թե հայտարարենք եւ դե փաստացի ես կարծում եմ, որ իրենք մտածել են այսպես, հա, կամ ամեն դեպս իրենց այդպես փորձել են հրամցնել եւ փող են աշխատել այդ քաղ տեխնոլոգները, ասելով, որ այդ 18 թվականի հեղափոխությունը տեղի է ունեցել կոնկրետ տեխնոլոգիաների ուրեմն շնորհիվ, այսինքն կա ցանկ գործողությունների եւ այդ գործողությունները դու անում ես սկզբից A գործողությունը, հետո B գործողությունը, հետո G գործողությունը եւ հետո արդյունքում ստացվում է հեղափոխություն։ Սա շատ պարզամիտ դատողություն է, որին կարծես թե հավատացել են, եւ ես հիշում եմ, որ ժամանակին նույն 2022 թվականին էլ, երբ որ խորհրդանական դիմությունը դուրս եկել փողոց, մանտրայի պես կրկնում էին. մենք հիմա կանենք ցանցային եւ ապակենտրոն շարժում, ցանցային եւ ապակենտրոն, եւ ցանցային ու ապակենտրոն ինքնա ոչնչացվեցին իրենք, որ շարժումն էլ մարեց։ Նույնը տեղի ունելնելու այս շարժման հետ, այսինքն ցանկացած շարժում, որը հավակնում է, որ լինի համաժողովրդական, պիտի նախ եւ առաջ ժողովրդի պահանջների, կենսական պահանջների հետ օրգանական կապ ունենա։ Պիտի մարդիկ խոսեն ժողովրդի իրական խնդիրներից, իրական շահերից, իրական խնդիրներից, եւ մարդը պիտի տեսնի, որ այս մարդիկ նաեւ իրենցից մեկն են, հա։ Իսկ հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքացին նայում է այս մարդկանց, Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, չգիտեմ, իրենց քաղաքական ուրեմն ավանգարդի ներկայացուցիչներին, այն մարդկանց, ովքեր որ տարիներ շարունակ իրենց ունեզրկել են, հարստահարել են, ովքեր որ գողացել են իրենց քվեն, ովքեր գողացել են իրենց ժամանակը, ովքեր որ մսխել են Հայաստանի Հանրապետության քաղաքական ժամանակը տասնամյակներ շարունակ, նայում են այս մարդկանց եւ տեսնում են, որ իրենք ուզում են գան իրենց փրկել, եւ տեսնում են, որ այս փրկիչները իրենց անվանում են թուրք, իրենց անվանում են դավաճան, բայց ասում են եկեք փրկենք, ասում են դու ժեխ ես, արի ես քեզ փրկեմ, դու թուրք ես, արի ես քեզ փրկեմ, եւ սա այնքան պարզ է, ու մարդը հասկանում է, որ բնականաբար առաջին բանը, որը պիտի անել, թույլ չտալ, որ իրենք այդ իրենց փրկության ծրագիրը իրագործեն։ Առաջկայում ինչ է հնարավոր անել, եթե փողոցում, ինչպես ընդունված ասել, այդ քրիտիկական զանգվածը չկա, եթե ազգային ժողովում անհրաժեշտ ցայների քանակը չկա հարցը օրակարգ բերելու համար, ուրիշ ինչ է հնարավոր, արդյոք հնարավոր կամ հավանական է, որպեսզի աշխատանք տարվի ոչ միայն ընդդիմության պատգամավորների, նրանք էլ կարծես թե բոլորը չէ, որ ստորագրել էին, այլև հենց ձեր պատգամավորների հետ, արդյոք հնարավոր են ինչ-որ ճնշումներ, ինչ-որ միջոցներ օգտագործել, որպեսզի ձեզանից հնարավոր լինի ձայներ տանել։ Մեր նորանկախ պատմության մեջ այդպիսի դեպքեր եղել են, չէ՞, երբ որ խորհրդարանական իշխանության մեծամասնության ներկայացուցիչները ուզենալով, չուզենալով անցել են ընդդիմության կողմը։ Մենք հիշում ենք, երբ որ մի գիշերում խորհրդարանական մեծամասնության ներկայացուցիչները դարձան երկրապահ Վազգեն Սարգսյանին, կամ ինչու այդքան հեռու գնալ հենց 18 թվականին, եւ ինչու իշխանության ներկայացուցիչները քվեարկեցին այն ժամանակվա ընդդիմության օկտին, եւ վարչապետը դարձավ վարչապետ։ 18 թվականի մասով պիտի ուղղակի արձանագրել, որ 18 թվականին իսկապես համաժողովրդական պահանջ էր դա, եւ Նիկոլ Փաշինյանը ժողովրդի թեկնածուներ բարի ուղիղ իմաստով, այսինքն դա մի բան է, որը համաձայնը ժողովրդին փողոց հանել էր ոչ միայն եւ ոչ այնքան Նիկոլ Փաշինյանը, որքան տվյալ պահի իշխանությունը, ըստ էության նաեւ իշխանության գործողությունների եւ անգործության արդյունքներ, այսինքն դրանք բազմաթիվ գործոնների համադրություններ, բայց բնականաբար նախաձեռնող եւ առաջնորդը հեղափոխության Նիկոլ Փաշինյանն էր, եւ ժողովրդի թեկնածուները Նիկոլ Փաշինյանը, եւ այդ փաստը որևէ մեկի կողմից վիճարկման ենթակա չէր, այսօր ըստ էության իրենց կողմից առաջնորդվող շարժումը չի կարող որևէ ուրեմն բաղադրիչով համեմատվել 2018 թվականի ոչ բռնի թավշյա հեղափոխության հետ, հետևաբար համատություն չեն կարողանել ճնշումների մասին, իրենք ըստ էության եւ հրապարակային եւ ոչ հրապարակային կերպով այդ ճնշումների փորձեր արել են, ահաբեկելով, առաջարկելով, որ հիշում եք, որ
վեղարով հեթանոսը ամբյոնից կոչ արեց իրենց ուրեմն համակիներին գնալ եւ սուրճ խմել իշխանության պատգամավորների հետ, չէ՞ որ դուք մահապարտ եք, այսպես ասած, ուրեմն նա, ինչը նշանակում է, որ եթե մահապարտը ինչ է անում, մահապարտը անում է գործողություններ, որոնց նպատակը մահ ըստեղության սփրելն է, հա, եւ նրանք դա ուրեմն ամենա ուրեմն ցայտուն դրսևորումներից մեկն է այդ սպառնալիքի, եղել են բազմաթիվ սպառնալիքներ, երբ որ մեր գործընկերների զանգահարել են, տարբեր ուրեմն փակ համաներով, բաց համաներով սպառնացել են եւ այլն, այդ սպառնալիքները կան, բայց դրանք մեր վրա որևէ ազդեցություն չեն գործելու, դրանք արդեն իսկ ուրեմն իրենց դարն ապրած մեթոդներ են, մենք այդ ամեն ինչի միջով անցել ենք նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո, դա որևէ կերպ մեր վրա չի կարող ազդեցություն թողնել եւ մենք հավատարիմ ենք այն մանդատին, որը մեր ժողովուրդը մեզ տվել է, եւ ես գիտեք ընդհանուր առմամբ այս գործընթացում նաև դրականն եմ փորձում տեսնել, որովհետև սա նաև բյուրեղացնում է Հայաստանի քաղաքական դաշտը։ Սա հերթական անգամ լույս է սփռում այն ամենի վրա, ինչը որ կա։ Սա քաղաքականությունը հրապարակային կերպով սփռում է ժողովրդի առջև եւ ժողովրդին ու բոլորին ասում են՝ տեսեք, բոլորի տեղը սիրուն դարակներով դնում է եւ մարդիկ շատ լավ գիտեն թե ով ով է։ Շատ հաճախ ասում են՝ լյուստրացիա արեք, լյուստրացիա արեք, լյուստրացիա արեք, սրանից ավելի ինքնա լյուստրացիա պարզապես անհնար է իրականացնել։ Դուք ասցիք, որ ապամոնտաժվել է իրենց բեմահարթակը, բայց ես կարծում եմ, որ ինքնա ապամոնտաժվել է նաեւ խորհրդարանական ընդդիմությունը քաղաքականապես, չնայած որ իրենք կան, իրենց մանդատները կա, բայց դե ֆակտո ըստ էության իրենք ինքնա ապամոնտաժվել են, որովհետեւ նորից եմ ասում, գնալ լինելով խորհրդարանական ընդդիմություն ունենալով մանդատներ, գնալ եւ մտնել հոգեվորականի սքեմի տակ եւ եւ դառնալ այդ հոգեվորականի բեք վոկալը քաղաքական դաշտում, դա միայն ցույց է տալիս, որ դու քաղաքականապես բանկրոտ ես, որ դու այլ հնարավորություն տեքստ չունես, որ դու սեփական ժողովրդի հետ քո օրգանական կապը այն աստիճան կորցրել ես, որ քեզ թվում է թե հոգեվորականը պետքա բերի, բայց ելի եմ ասում, Բագրատ սառեցվածը այս մեկ ավելի քան մեկ ամսվա ընթացքում Երևանի փողոցներով իրականացրեց խորհրդարանական ընդդիմության հոգեհանգստյան կարգը։ Բարի քաղաքական իմաստով, որովհետև սա ըստ էության քաղաքական ընդդիմության հոգեհանգիստն է, եւ նույնիսկ գիտեք, բանի տեսանկյունից, երբ որ նայում ես պատկերին, նույնիսկ այնքան նման է հոգեհանգստին, որովհետև խոսում է միայն ինքը։ Ինչպես որ հոգեհանգստի ժամանակ, չէ՞, խոսում է միայն կարգը մատուցողը, եւ այն կողմից արձագանք չկա, եւ այն կողմից փոխադարձ տեքստ չկա, եւ այն կողմից անհամաձայնություն չկա, եւ այն կողմից մարտահրավեր չկա, միայն խոսում է ուրեմն սառեցված Բագրատ հոգեվորական սրբազան քաղաքական գործիչը, չգիտեմ ոնց կարելի է անվանել, եւ դա իսկապես նման է հոգեհանգստյան կարգի, որովհետեւ դա միակողմանի է, եւ դա ուրեմն չի ընդհանրում ընդդիմության կողմից որևէ այլ ալտերնատիվ ուրեմն խոսույթ։ Մեկ հարցել եւ ավարտենք։ Հիմա առաջիկայում ինչ է լինելու։ Հնարավոր հավանական է հանդիպում դիմադիր շարժման առաջնորդի հետ։ Այս ամբողջ ընթացքում նա անընդհատ փորձեր արեց հանդիպելու, մի դեպքում ասում եք, թե հանդիպելու համար պիտի հերթագրվես, կնա հերթագրվի, երբ որ հերթահասավ կհանդիպենք, մյուս դեպքում ասում եք անցագրային ռեժիմ է, մյուս դեպքում ասում եք 2-4 հոգու վերցրու արի։ Մի խոսքով այդ հանդիպումը չի կայանում, եւ դիմադիր շրջանակներից ասում են, ինչու չեն հանդիպում մեր առաջնորդի հետ։ Չեք հանդիպում, որովհետեւ դիմացը ուշ չկա եւ հետեւաբար խնդիր չկա, թե խնդիր կա, չեք ուզում լուծել։ Ես ձեզ ասեմ, հանդիպան մասով, ուրեմն կան քաղաքացիների ընդունելության կարգ եւ ժամեր, եւ եթե կուզենա այդ անձնավորությունը կարող է դիմել ու բնականաբար падգամավորները իրենց ուրեմն աշխատանքային գրաֆիկում դա կարծում են, որ կհարմարեցնեն, որովհետեւ ինքը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ունի այդ իրավունքը, եւ մենք անկախ նրանից մեր դիմացի քաղաքացին ընդդիմադիր է, թե իշխանական ուրեմն հայացքներ ունի, մենք բոլորի падգամավորներն ենք, այդ թվում նաև այդ անձնավորության, այնպես որ եթե ցանկանում է падգամավորներին հանդիպել, ես կարծում եմ, որ դա կա դրա համար նախատեսված օրինական ճանապարհ։ Քաղաքական իմաստով մենք, գիտեք, հանդիպում եւ խոսում ու զրուցում ենք մեր նրանց հետ, ովքեր որ մեր զրուցակիցն են։ Իսկ մեր զրուցակիցը խորհրդարանական ընդդիմությունն է, որովհետև ժողովուրդը մեզ ասել է, դուք եք իրար զրուցակից։ Մենք ձեզ տվել ենք մանդատ, դուք կգնաք եւ իրար հետ կխոսեք։ Եվ մենք պատրաստ ենք, մշտապես ասել ենք, ես որպես
կառավարող խմբակցության ղեկավար, պատրաստ եմ իմ գործընկերների հետ հանդիպել, քննարկել, խոսել, բայց գիտեք, ես կարծում եմ, որ այսինքն վստահ եմ, որ իրենք էլ խորհրդարանական մեր գործընկերները այս վեղարով անձնավորությունը չեն համարում իրենց առաջնորդը։ Իրենք շատ լավ գիտեն, որ ինքը չի առաջնորդը։ Առաջնորդը Ռոբերտ Քոչարյանն է, եւ իրենք բոլորով աշխատում են Ռոբերտ Քոչարյանի մոտ։ Իրենք բոլորը Ռոբերտ Քոչարյանի աշխատողներն են։ Իսկ բանը ընդամենը ժամանակավոր, նորից եմ ասում, նրա ժամանակավոր փաթեթավորման համար այդ բանտիկն է, այս անգամ այդ բանտիկը որոշել են, որ պիտի լինի վեղարով, եւ բերել են, փորձել են այդ, ուրեմն, բանտիկի միջոցով, նորից եմ ասում, ուրեմն, քաղաքական մարտակերները Հայաստանում բան անեն, նորից բռնազավթեն իշխանությունը, բայց կրկին իրենք իրենց ծոծորակը կտեսնեն, բայց Հայաստանում զավթված իշխանություն չեն տեսնի, որովհետեւ Հայաստանում իշխանությունը պատկանում է ժողովրդին, եւ դա անշրջելի իրողություն է։ Շնորհակալ եմ զրույցի համար, հետևենք իրադարձությունների զարգացումներին, սա ազատ զրույցներ Ֆրինյուզի եթերում, ես զրուցում էի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանի հետ, կհանդիպենք։